Էնա կողքը դա։ Հա։ Սրանով եմ մանալ։ Չեն ուզում։ Վերջը տենց բաներ ենք արել էլի, խավախտն էլ ենք արել։ Հենց վերը ուրեմն 8 տարեկան ենք տարել, դրել է ձեռերիս, ասել արեք, արեք։ Ետ ենք արել։ Մանկության վախտից մինչև մեհի, մեհը մինչև կոլխոզը, կոլխոզին էլ է շերամ պահել, ցիրեկը տան եմ պահել, էլ ինչա, ծխախոտ եմ մշակել։ Երկար տարիների ծխախոտ եմ մշակել, ծխախոտը հետ էլ պետական բենա, ադաթանջեր բեն պիրել չորցել, չեր բեն չորցել։ Քանի պատերազմ ես տեսել, Ռաֆիկ։ Սարդարապատի տանը մտն տհել, է վախտին, որ տաճկահայերը եկել են, ստեղ տները դեռ 5 թվին էլ ա կռիվն է։ 14 թիվը հիշում ես։ 14 թիվն էլ եմ լավ հիշում։ 5 թվի կռիվը էս մեր շրջանն ալել։ Մենակ մեր շրջանը։ Հա։ Հայրենական պատերազմը հիշում ես։ Հիշում եմ։ Ձերոնցից գնացող եղավ։ Բա ախպերդ ինքս երեք չնացին, երեք ախպերս։ Երեք ախպերս չնացին, չեկան։ Դաշնակցների գալը հիշում ես։ Հիշում եմ։ Ո՞ւմ ես հիշում, դաշնակցական կառավարությունից ո՞ւմ ես հիշում, Բերդի։ Դաշնակցներից դա կառավարությունը մեր Արուշարը Չոխվա էր, նրա եմ հիշում, Չոխվան էր Սուդյանը, ինչ ասեմ, Յոլչինաց Արթինն էր, նա էլ Չոխվի պամոշնիկն էր։ Դե այդտեղ տեղի ղեկավարը քնինքին վերջը կովը տանին, եզը տանին, կյովեշը տանին, տը տանին, մթամի փրթե պատերազմա տել են, ինչ եմ գիտեմ, վերն ասեմ, վեր հիլանım, շատ բան եմ տհել։ Իսկ դաշնակների հեռանալը, բոլշևիկների գալը հիշում ես։ Հիշում եմ, շատ լավ հիշում եմ, դրանց թոփը Ում թոփը։ վիշտի տակին էր, Ում։ բոլշևիկների թոփը, մենշևիկների շեկ դերումներ։ Թոփը կեղի գլխովը չներ, կրակին կեղի գլխովը անցկեն։ Զենք ունեին։ Հա, կեղի գլխովն անցկեն էր, Լանան մեր ազգից մի կնիկ կարակոշկով հրացանը հանել էր, կրակ էր, որ թոփչին ենք ասել այդ բանին էլի, ճամփուն, թոփչինի ճամփեն, պահեցեք ասեր, եկր այն մարդն ասեր, օգի դմա կրակի, հովայի կրակեցեք, գալիս էր մրդ կեղը թլանան։ Էդ ատը կրակեցին ընդյան հետ տվին նրանց Բա խփեցին։ զենքը որտեղից էր։ Զենքը իրանք շինին։ Այ իմ ախպերը հիշում եմ, որ շինին է սալեն ինքը։ Արժիճը հալր սեղալ է բուներ, միացր։ Էմ ախպերս էլ սահարա թե վեր ունի, է վերնջացը ծերի կաթեց, նախշվը վառեց։ Տե հիշում ոնց որ սոր։ Ախպերտիկս չնացին կորան, ես մնացի մենակ, մենակ, մենակ։ Հա, հիմի Աստված եմ կանչում, ասում թե քանի ես մնացած քյուրփաթս սարքի են, ես մեռնեմ պրծնեմ։ Քանի թոռ ունես, տատի։ Թոռս մտամ կարամ հաշվեմ, ինչ եմ գիտեմ։ Թոռը քիչ ա, թոռը քիչ է։ Տղես երեխեքը առանց ամուսնան մնացել, մնացած։ Ծոռներ էլ ունես։ Հա, թոռներ ունեմ, բայց ծռներ քիչ ունեմ։ Թոռներ ինչքան են։ Ռուզանին իրեքը, Հելանին երկուսը, Էսմինը, Ռափոյին իրեքը։ Քիչ են էլի, քիչ են, շատ ունեմ ոչ։ Քասիբ է։ Հա։ Տատի, սա նոր տարի ա գալիս։ Այ թոռներ ունես, ծոռներ ունես, ինչ ես Հա։ մաղթելու։ Ոչ մի բան էլ ա, ես թվաշատ չեմ թե մատաղ, թմաժ եմ անել բոլորին էլ։ Էնա մտիկ դեմ անել տնամ ու ինչ անում։ Բա օրհնանք չունես։ Օրհնանք խի չունեմ դե։ Թոռներիդ, մեզ, նոր տարվա օրհնանք չունես։ Խի չունեմ, ինչ օրհնեմ։ Ինչ ես օրհնելու նոր տարվա։ Օրհնելու եմ, շատ լավ ապրեք, երջանիկ լեք, ուրախ ապրեք, մսպես չապրեք։ Այդ դրանք եմ ասելու։ Հին օրհնությունն էլ կարամ ասեմ։ Էդ ո՞րն է, հիշում ես։ Հին օրհնությունը, հա, կանանչ վիթխարի ընկուզենու տակ, իրանց հասակի կարգով ծալապտիկ, միասին բազմած, մի շրջան կազմած, մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը, բոլոր մեծերը, ու մեզ օրհնեց։ Մենք երեք դասընկեր, մեր հսկա պապերն ու մեր հայրերը, գյուղի տերերը, մենք կարոյ եղջոք մանուկներ, երեք դասընկեր նրանց առաջին կանգնած տեղ էինք ասում և նրանց սպասում։ Նրանք բաժակները վերցրին, մեր բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին, ապրեք երեխեք, բայց մեզպես չապրեք։ Ու խաղաղություն ձեզ, մեր ամաղ պապեր, ձեզ տանջող ցավը ուզել է պատել, այժմ տխրության թեթևի ժամին մենք էլ օրհնելիս մեր զավակներին ձեր խոսքն ենք ասում, ապրեք երեխեք, բայց մեզպես չապրեք։ Որքան լավ էր, լավ էր, սերը սոխակին, որքան լավ էր, լավ էր, սերը սոխակին, ինչքան շուտ են հասնում իրանց փափագին, ինչքան շուտ են հասնում իրենց փափագին։ Չաթ ու ասեմ, որ լավ լի, ասենք թե Այ պատերազմի ժամանակ զինվորների համար ինչքան գիտենք, արել ենք, արել ենք։ Գործում էին, ուղարկում էին, դուք դրան մասնակից եք ելել։ Մասնակից եմ ելել, քյուլմե եմ արել, ղարգել, թափնոց, ձեռնոցներ ենք արել, ղարգել, արել ենք ամեն ինչ էլ։ Իսկ ռադիո լսում էիք այդ տարիներին։ Շատ չնչին լսում ենք, հա։ Ինչի հետաքրքիր չէր, թե ժամանակ չկար։ Ռադիո հու ամեն տանել կար, ոչ, հազվագյուտ տներում կար։ Բա ձեզ պատերազմի վիճակը հետաքրքիր չէր։ Բա հետաքրքիր էր, բա չէր հետաքրքիր։ Որ լսեցիք, արդեն հաղթել են, ինչ արիք։ Դե հաղթել են, ոմանք ուրախացել են, ոմանք տխրել են, ինչ։ Որ իրանց հարազատը չկա Հա, որ չկա։ Իրանց հարազատը չկա։ Նա նախքան պատերազմը էլի ղարգել ենք, նամակ ենք ղարգել, հետ ա եկել կամ պասիլկա ենք ղրկել, հետ ա եկել, տել ենք, որ չկա էլի մեր ուզածը, մեր մարդը։ Թոռներից շատ ես հեքիաթ պատմում։ Հա? Հեքիաթ պատմում ես კი թոռներից։ Հեքիաթը ինչ որ պատմեմ։ Չի, օրինակ ուզում եմ, որ մի հեքիաթ պատմես ինձ համար։ Հլա մի վիճակի հա։ Հա, ասա։ Ջուլում, ջուլում, ջուլ չաչ։ Ես դու մտնանք մի փչակ, չքել լիսը քրփչակ, լիսը եդը կրկչակ։ Հետո մին էլ ասում է, ջուլում կասեմ կշարեմ, ջիբս կացեմ կլարեմ, կտուր կտուր ման կճամ, քյանի լավը կչարեմ։ Էդ էլ էդի։ Շաբաթին այդ չնաց, այդ չնաց, ջուլյա շալս ետ չնաց։ Շաբաթին անգամին արավ ջուլյա շալս ետ չնաց։ Է բոլա է։ Բոլ չի։ Հարս, էդ ովքեր էին, ուխին նրանց չլապկանց ասում։ Այդտեղից պատմում։ Պատմեմ Ալեքսանդրյան տուն չնացի, որը որ իրան տանը շլապկա էր, շլապկանց տուն չնացի։ Ինչ էին ասում շլապկանց։ Ինչի են ասում, իրան աղբերը Բաքու բերել էլ դերասան։ Չնացած ալ աղբոր մոտը, Մի հատ շապկա գլխին դրել, եկել ա տուն, ով հարցրել ա, էդ ինչ ա գլխին, էդ ինչ ա, ասել ա շլապկա է։ Ադմը դրել են շլապկա, այ է տալել, ուրիշ ոչ մի տալ։ Ու դու դառա շլապկանց հարս ես։ Հա, ես էլ դառա շլապկանց հարս։ Բեկալել, էվախտին թագը ժառանգին ալել, էվախտին։ Մեհել ասաց երհանա հետ առնում։ Դե որ Ջորջ Բուշը արդեն բանանում։ Իրանց թոռն տնը տղա դառնում, էլի մեհել ատա է դառնում թագը ժառանգին։ Էվախտին ով որ Ներսեսյան դպրոցն ավարտել ա, աղի կոչում ա ստացել, իրան ունեցվածքը արդեն իրան ժառանգին ալել, Ալեքսան բեգ են ասել, բայց էդ Ալեքսան բեգը ոչ կրակ է տալել, ոչ կրթված ալել։ Ալեքսան բեյը, Ալեքսան բեյը, էդ հողին բաղին չխացին տիրացել ա, բայց դե որ բաշեուքութին եկել ա, էդ ամեն ինչ տարել են, մնացել ա բեգութինն էլ ա կորել, ինքն էլ ա կորել։ Տենց ալ։ Ես իմ կյանքը ամղայդել։ Ապրել եմ, լավ էլ, վատ էլ, ամեն ձև էլ։ Պատերազմ արել, մտահել, ինչ էլ տահել։ Եղել է որ։